նախորդ տվեկներ կացնեմ ՀՀ-ի մամլոհիպատոս Ռոբերտ Ֆարկուա. Good morning. I'm very pleased to announce that ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ վաղը մեկնարկում է բազմազանության արտոնագրերի գրին քարտի խաղարկությունը եւ այն կմեկնարկի վաղը կեսօրին ժամը 12-ին ստանդարտ արևելյան ժամանակով Վաշինգտոնի ժամանակով եւ գրանցման համար նախատեսված ժամանակը կտրվի մինչեւ նոյեմբերի 3-ը։ Եվ ես ուզում եմ հիմա 1-2 ընդհանուր բաներ նշել, որից հետո ցույց կտամ այն էջը, որտեղից պետք է լրաց։ Նախորդ տարիներին գրանցման համար նախատեսված ժամանակը 2 ամիս էր տևում, իսկ այս տարի 1 ամիս է տևելու, սա կարևոր է, ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել այս հանգամանքի վրա։ Գրանցումը սկսվում է նոյեմբերի 3-ին կեսօրին Վաշինգտոնի ժամանակով, հոկտեմբերի 5-ին եւ ավարտվում է նոյեմբերի 3-ին։ Այլ փոփոխություններին եւս ուզում եմ անդրադառնալ։ Նախորդ տարիներին շահող մասնակիցները այդ մասին ծանուցում են ստացել սովորական փոստով, այս տարի այս խաղարկության ժամանակ փոստով ծանուցումներ չեն լինելու։ Երբ ծրագրի համար գրանցվեք, յուրաքանչյուր գրանցվող կստանա հաստատման կոդ եւ այս հաստատման կոդը անհրաժեշտ է անպայման պահել։ 2011 թվականի մայիսի 1-ից խաղարկությանը մասնակցած գրանցված բոլոր մասնակիցները օգտագործելով այս հաստատման կոդը կարող են մյուտք գործել ծրագրի կայք էջը եւ իրենց դիմումի կարգավիճակը ստուգել։ Ձեզ ոչ ոք ոչինչ չի հաղորդելու, չի ուղարկելու, դուք ինքներդ պետք է կայքում ստուգեք կարգավիճակը, պարզելու արդյոք ձեր հայտը ընդունվել է, շահել եք, եւ եթե շահել եք, ապա ինչ հետագա քայլեր պետք է ձեռնարկեք։ Կարևոր է ծանոթանալ դիմումի լրացման վերաբերյալ հրահանգներին։ Եթե դուք ինքներդ կարող եք դա անել, ապա ինքներդ դա արեք անվճար կերպով, իսկ եթե ինչ-որ մեկին եք դիմում, որը պետք է ձեզ օգնի, ապա կարևոր է, որ ծնողը ծանոթ լինի այս հրահանգներին։ Տեղեկատվության ճշգրտության համար, սակայն, դուք եք պատասխանատու, եւ նույնիսկ եթե այլ մարդ է լրացնում, անճշտությունների հետևանքով ձեր դիմումը կարող է ուղղակի չընդունվել, տվյալների ճշգրտության պատասխանատվությունը ձերն է։ Եվ հրահանգները շատ մանրամասն ներկայացված են, ահա այստեղ translations վերնագրի ներքո կարող եք տեսնել, Armenian հայերեն է գրված եւ հրահանգները հայերենով տեղակայված են։ Այս հրահանգները կարող եք գտնել պետ քարտուղարության travel.state.gov կայքում, travel documents վերնագրի ներքո։ Այստեղ կան նաեւ հրահանգները անգլերենով, եւ ծրագրին մասնակցելուց ձեր դիմումը ներկայացնելիս նորից այս նույն կայքից եք օգտվելու։ Okay. Thank you very much. Appreciate it. Շնորհակալություն։